Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգարժան կուսակցականներ, ասում Հայաստանի Հանրապետության պատվարժան քաղաքացիներ։ Խոսում եմ Վարդան Ղուկասյանը, Դոկ կուսակցության պատվավոր նախագահ։ Այս հաղորդագրությունը հասցեագրված է կոնկրետ Դոկ կուսակցության անդամներին։ Փետրվարի 16-ին ժամը 18:00-ին ես, Դոկ կուսակցության պատվավոր նախագահ, սիրով հրավիրում եմ ձեզ քաղաք Երևան, Էլիտ Պլազա հյուրանոց, առաջին հարկ, Մանթաշովի անվան դահլիճ, որտեղ տեղի կունենա Դոկ կուսակցության ժողովը, որտեղ ժողովի ժամանակ պետք է քննարկվի կուսակցության նոր կանոնադրությունը, ինչպես նաև կուսակցության նոր նախագահի ընտրությունը։ Կուսակցության անդամների ներկայությունը պարտադիր է։ Կուսակցության անդամները պետք է ներկայանան իրենց հետ ունենալով կամ անդամատոմս կուսակցության, իսկ որոնք որ չունեն կամ այսինքն չեն ստացել դեռ անդամատոմս, իրենց հետ պետք է ունենան անձը հաստատող փաստաթուղթ։ Այս ժողովի ներկա կլինեմ բնականաբար հեռակա նաև ես։ Սիրով բոլորիդ հրավիրում ենք, այսինքն կուսակցության անդամների ներկայությունը պարտադիր է, եմ որ ասում եմ հագած կապած գեղեցիկ արտաքինով, ի նախանձ մյուս բոլոր, այսպես ասած, մեր հակառակորդների, որոնք որ այս վերջին մի քանի օրերի ընթացքում ելել էին, եմ որ ասում եմ անբաղ, զամբաղ, ամեն մեկը իր հերթին մի հատ բան էր գրել դրել կուսակցության հետ կապված։ Եմ որ ասում եմ ուրազները, փորները մնաց։ Ինչևիցե, եւ այսպես, փետրվարի 16-ին ժամը 18:00-ին Էլիտ Պլազա հյուրանոց, առաջին հարկ, Մանթաշովի անվան դահլիճ։ Այդ օրը, այդ ժամին լինելու է Դոկ կուսակցության համագումարը։ Նորից էլ կրկնում, գալ անդամատոմսերով կամ անձը հաստատող փաստաթղթերով։ Անձնագիր, վարորդական իրավունք եւ այլն, ID քարտ եւ այլն։ Հարգանքներով Դոկ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյան։